Aprilie arachin oreriț, paganisit hamartic, uțun mec, hocanoț camabura cam vașten, cazmel, evanțel, ghișera in herta pahuțean, durmăt nohceana parnere, arahet nere, zoracnere, neranțiev sahmanin camna din țara ochnerii scohuțean tachen. Irgul ghicem pahnic, oieți, în arau diversion, merta panțman hatvațnen. Gaile pe saseluri, diversion merta panțman hatvațnere, etmaser, nenchimina ca în pahan. Ala verdean, Seva. Aha. Încă versul meu zic că Irha Mare Cartuma este pe una neritivă. Ciorul magazin. Մինչև այս տղաները Բաղանիսի գումարտակում ուսումնավարժական հավաքի էին մասնակցել, վերհիշել զենքի օգտագործման կանոնները։ Վերջնաժամկետ չկա, կկանգնենք, կհսկենք, որքան պետք է, ասում է կամավորական վաշտի հրամանատար համայնքապետ Նարեկ Սահակյանը։ Ցերեկ ամեն մեկի զբաղվում է իր գործով, գյուղատնտեսական գյուղացիական ինստիտուտը զբաղվում զանազնապահություն, Երևանը գյուղն է պահպանում։ Այստեղ գյուղը պահում ենք եւ ցերեկը այստեղ ապրելով եւ հիշերը հերթապահում ենք։ Գյուղն ուժեղացված հսկողության տակ է բնակիչներն ավելի ապահով մայիսի անտոների օրերին, երբ ակտիվ լուրեր էին շրջանառվում սահմանին ճշնամուզին տեխնիկայի կուտակումների վերաբերյալ, Բաղանիսն իր օրվա գործին էր դպրոց մանկապարտեզում պարապմունքը ոչ մի օր չի ընդհատվել։ Այն ընկալումն է, որ եթե մեկ ընտանիքը հանեց, ասենք մյուսները մեկ մյուսին կան, ես անձամբ իմ ընտանիքը զուտ ցուցադրական կամ մեկին օրինակ ծառայելով իմ ընտանիքը չեմ անել։ Գյուղապետն ապահով Թալինից հարս է բերել Կրակոտ Բաղանիս, որդին Արամը արդեն 7 ամսական է, հայրիկի բոլոր բաղանիսցիների հետ տեղում են։ Վաճագամ Բեկլարյանի ավակ որդին Արցախի առաջնագծում է, իսկ մյուս երկու զույգ որդիները 8 ամսի զինվոր կդառնան։ Որդիների ամրությանը չի կասկածում, բայց ծնող է։ Կլի հանգիստ։ Հնարավոր է։ Բերքաբերի միջնակարգ դպրոցում առաջին դասարանից են օդամղի չրացան վերցնում։ Զին պատրաստության դասասենյակից մինչև ադրբեջանական դիրքեր 2 կիլոմետր էլ չկա։ Փոքրիկները շատ լավ են պատկերացնում, թե ինչու պետք է լավ սերտեն հենց այս դասը։ Բերքաբերի դպրոցում 36 աշակերտ է սովորում, շենքն ուղիղ հակառակորդի թիրախում է, ծաղիկներով լի պատուհանագոգից հենց առաջնագիծն է բացվում, մի քանի դասարաններ ընդհանրապես դատարկ են մնում, այստեղ դասանելը շատ վտանգավոր է, մյուսներում էլ անվտանգության ապահով ապաստարան հասնելու թեմայով զրույցներն են ավելի շատ, քան բուն դասերը։ Մենք երևի ամեն դասաժամի, մանավանդ եթե դրան նախորդ օրերը գրագործներ են լինում, անպայման երեխաների մոտ եւ խոսում ենք դրանցից եւ խոսում ենք անվտանգությունից եւ ինչպես նաեւ կարելի ասած այսպես ուժենք տալիս։ Բերքաբերն այս տարի 2 շրջանավարտ ունի։ Վերջին զանգի ցերեկույթին պարզ է, ոչ թե 2 այլ դպրոցի բոլոր աշակերտներն են երգելու, ասմունքելու։ Դասվարն էլ մի սցենար է գրել Արցախի վերջին զարգացումներին համահունչ։ Մեր ազգին ամեն ինչ դժվար է տրվում, նույնիսկ ապրելը սեփական հայրենիքում։ Եվ մենք այդ արարոր կյանքի ընթացքում շատ արյուն ենք եղել։ Մեր ամեն մի քիսողին արյուն քրտին կկաթավված։ 2 շրջանավարտներից մեկը Սարգիսն է, 1 տարի առաջ է Ռուսաստանից Բերքաբեր եկել։ Ապագայի ծրագրերի մասին ամաչկոտ է ոչ մի խոսք, իսկ 36 աշակերտ ունեցող դպրոցի տնորենը ապագայի հարցում հանգիստ է։ Նոր ուսումնական տարում 6 առաջինցի են ունենալու, աննախադեպ թիվ է վերջին տարիների համար։ 2 տարի չունեին, առաջնասան չունեին։ Ոչ մեկը այսօր դուրս չի եկել, նպատակներ չունեն դուրս գալու։ Մենք ստեղ կանգնած ենք ոչ թե դուրս գալու համար, այլ մեր սահմանները պինդ պահելու համար։ Հաճոխ շուն են, էլի չեն կծում, հետ են դրանք։ Բերքաբերցի տղամարդիկ էլ այս օրերին աշխարազոր են կազմել և գիշերային ժամերին հերթապահում են 7 օրը 1, 7 հոգով։ Ես 80 տարեկան մարդը միջև մի էլի գիշերները պոստյալ կանգնում։ Ստեղ ծնվել եմ, ստեղ կմեռնեմ երևի թե։ Շատ ուշ։ Մեռնել եմ։ Հող պահեմ թե քնեմ, դե քնել տանն եմ քնում էլի։ Ռոբերտ Խուդավերդյանի հերթը 2 շաբթի գիշերն է, մինչև այդ ձմեռվա վառելափայտն է կտրատում դարսում։ Երկրապահ է 16 տարեկանից, բայց հիմա նյարդերն էլ չեն դիմանում։ Հանգիստ է, հանգիստ է,
Բայց որ սկսվի ավելին ապրում։ Մեր պապական հողեր հետ կբերենք։ Մի չէ ուղազավ։ Բերքաբերցների հանգամանքը մի քիչ զգայուն է Ջողազի ջրամբարի այն ափին, ադրբեջանցները ցորեն են մշակում։ Ճիշտ է, այս ափին էլ բերքաբերցիներն են հող մշակում ու ձուկ բռնում, բայց հանգստանալ չեն կարող, այն ափն էլ իրենցն է։ Ջրի են կողմի ծառերը որ կա, նրանց դիրքն է։ Հիմնականում նա սնայպերները աշխատում են այդ դիրքից։ Խաղաղության տարիներին բերքաբերը Ջողազի հանգստացողներով լի ափերով իսկական դրախտ էր։ Հիմա էլ ջրափի տներում ընտանիքներ ու երեխաներ են ապրում, բայց գիշեր-ցերեկ պետք է զգոն լինեն։ Դեմ դիմաց 1 կիլոմետրի վրա հակառակորդն է, դիպուկահարները։ Աղջիկս լիճը կտրում էր, անցնում այն կողմ, այն որ թուրքի պոստն է, չէ՞։ Այ մի երկու երեք աղջիկ կային այդտեղ, որ լողանալով անցնում էին ընդեղ մի կես ժամ նստան, հանգստանամ, էլի ընդերից մտնում լիճը, լողանալով գալիս էր։ Ջողազի անապահով ափին Զարգարյանների թորնիկը Հրանտոն հոր ու պապի օրինակով սեփական փոքրիկ այգին է ուզում հիմնել։ Հարևանները ծիծաղում են Հրանտոն հաջողում։ Այս քարերն էլ հավաքում ապտուն ասարքը, պատան, ցեխանոցով, դե ինչ անի, տղայ էլի։ Ջողազի ափի բնակիչներից Լուսի Արզումանյանի աչքն էլ հարսի կարոտ մնաց, չի կասկածում, որ թու չամուսնանալու պատճառն իրենց տան վտանգավոր դիրքն է։ 35 տարեկան ատղես կրակի խաթեր աղջիկ չեն տալի, մեծ կնիկ է։ Չգիտենք կրակոց խաթերա թե լավն է, մայրը լավը չի դրա խաթը, վերջ։ Էի, մայրը շատ լավն է։ Էքա լավն է, որ սահմանը պահում է փախչում։ Ապրես մալավ, շուլուղ են կան։ Շուլուղ են կան։ Որդին Արթուրը քթի տակ խնդմնդում է։ Խոսքուզրույցին չի արձագանքում, բայց պարզ է, գեղատեսիլ այս վայրը չի թողնելու։ Ջողազի ծկնորսներից է կրակոցների տակել է ջրից 20 կիլոգրամանոց սազան հանում։ Աղջկակյալով է, քինմա թևի տակ ինքնն պիրը։ Աղջիկ դանայինքի կուրպատում անպատճառ որ քրքերի տես։ Տան երկրորդ հարկից ապագա նորահարսի ննջարանից բացվող տեսարանում Ջողազն ու ադրբեջանական դիրքերն են։ Բերքաբերցի շնորհալի ու քաչ փեսացուն փնտրում է սուր զգացողությունների սիրահար մի լավ աղջկա։ Բերքաբեր բերող ճանապարհն էլ հյուրընկալ է կանչող։ Սուսան Բադալյան, Հակոբ Թմանյան, Առաջին ալիք։